սաղ, այն որ ինձ եսը չտեղավորցնել ոչ մի ձևի, ես իրենց մամային սաունայում կայֆավատ անեմ։ Ալա այսօր գիտես ինչն է աբիտնի, անդո ապետ։ Հա։ Այսօր վիդեո եմ թերթում, Հա։ Տենում եմ հատ կլերից ծայր, իրա մամայի պծից թռած, արա։ Վիդեո է տեղադրում, երեխեքը թո չնայեն, բան, եւ այլն, բան, սենց բաներ են խոսում, բան։ То ես քո երեխեքից քուն եմ, արա։ Ես տեղես ասում եմ, արա, համարես լիշնիկ գրեմ, արա, ով ուզում է ալնի։ Համարես լիշնիկ գրեմ, բայց իմ գրելուց հետո ով որ չզանգեց, չեկավ ինձ կվարտալ, Երևան կվարտալ ինձ չտեսավ, ես իր մամայի ծծծն եմ։ Լավ, քեզ ով ասեն ջղանոս, ախպերս։ Արա ախպերներիս հետ, արա, քրերիս հետ ախպեր, քրեր ասելով, նենց չի որ քրեր, ջոգիր ընկեր միտքը։ Ջոգեչին, ջոգեչին, բրատ։ Արա լրված ադուշի խոսում եմ, հորս արա մեկը եկավ, տենց իրա մոմենտով իրան ցույց տվեց, որ իրա մամայից թռած ա, հորս արա, ասի արա, լսի այ գանդոն, քո մամայից որ թռել ես, այ բոզի տղա։ Էդի է որ քո հետ ափսոսացել ա ջոգիր, որ 1000 դրամ փող տա ապտեկայում, մի հատ գանդոն առնի, որ մորը քունելուց չծնվես դու։ Ճիշտ ես։ Բան չունեցամ ասեմ, Էդու ջան։ Քարիր եք, 80 քարիր եք, զանգեք մամաներից քունեմ, արա։ Լավ, Էդո, լավ, մի ջղանց, Էդո։ Բոզի տեղ եք, արա։ Ես կյանքում ինձ սենց չեմ պահել, կարող է հիմա խմած եմ, ինձ սենց եմ պահում, արա, բայց ով, արա, այ ձեր, արա, ես կարգավիճակից եմ սենց մտեստ է, արա, որ իմանայի սենց ա, արա, ես ձեր մորը ծծծն եմ, արա, ես կյանքով ինձ բաների եմ ռաստ եկել, անդո ապեր։ Արա, այն որ դու սուս, ու ես գիտեմ, որ մի օր ինձ ռաստ ա գալու, մի օր ռաստ կգա, ապե։ Հələ մի րոպե, անդո ապե, մի րոպե։ Հա։ Արա, արա լսի, այ, արա լսի, ապեր ջան, բարև, մեռնեմ քեզ։ Ես եմ քեզ բարևում, բայց դու պիտի առաջ քայլը անեի, լիֆտի հելնող մարդ։ Հələ մա ձենդ բացի, ձենդ լսեմ։ Ձենդ չէ, արա, կամերդ բաց, արա։ Կամերդ բաց, քեզ լիքը քո հետ խոսալու բան կա, ապե։ Իմ հետ ով պերամո հելնում ա, լիֆտը հելնող մարդուն, լսի ինչ եմ ասում, արա, այդ որ ձենդ փագել ես, այդ քո հետ եմ, իմ հետ լիֆտ հելնողը միշտ հելնում ա կամերայով, արա։ Այսօր աղբորդ հետ ես, անդո ապետ։ Քո հետ եմ, արա։ Սերյոգա, Սերյոգա։ Ճիշտ եմ կարդում։ Սերյոժա Գարիբյան, Գարիբյան։ Արա մեռնեմ քեզ, լիֆտի մեջի հելնող մարդուն ա վերաբերվում։ Դու вообще ով ես, որ հելնես լիֆտ, ընկեր ջան, արա մեռնեմ քեզ, քո կենացը խմեմ, խմեմ թե չխմեմ։ Սերյոժա Գարիբյան, քո կենացը խմեմ, թե չխմեմ, ասա, ապե։ Ես կենացը խմում եմ, լավ մարդու կենացը։ Էդ, Ապե։ Ապե ինձ զանգող կա, հենեմ մի հատ տեղ եմ եթում գամ, հələ որ։ Ապե եթե հələ որա, ուրեմն գնա, ընկեր։ Լավ, դե ցավդ է տանեմ, քեզի բարի էփր, ախպերս, լավ մնա։ Okay։ Լավ մնա, ախպերս։ Ուրեմն լսեք, այդ թռածներ։ Ինձ դրսով այնքան տղա է ճանաչում։ Այնքան տղա է ճանաչում, որ այսօրվա դրությամբ ես այս հարթակի մեջ եմ, էդի չի նշանակում, որ կարաք գաք ինձ վիրավորեք, ձեր ասածը ինձ հասանելի լինի։ Ձեր ասածը ինձ հասանելի չի, երբ որ իմ դեմը չեն կայնում, ինձ չեն ասում։ Ինձ հասանելի չի լինում։ Բայց այն որ ով որ իր մամայի թռած, այն իր պացից թռած, ով որ տենց մտածում է իր մոր պացից թռած է ինքը, նա ինչ եմ ասում, ով որ մտածում է իր մոր պացից ինքը թռել է։ Ես քունեմ քո պապայիդ, որ չի մորը տնեց քուն է, որ լույս աշխարհ չգաս, այ բոզից տղա։ Ինձի հասանել չի կարող, ձեր կասնուտ է։ Ինձի կյանքովի ով կարա իմ դեմը կայնի ու այդ քֆուրը անի ու եւ այլն նմանատիպ բաներ։ Հորս արավ քունեմ ձեր լավը։ Ջոգի կարա։ Արա գազը, արա լսի ապե, ես գազ չեմ տալիս ապե, ես իշքայդ եմ ասում։ Եթե դու մտածում ես, եթե իմ ասածը գազ տալու է ապե, գազ տու դու ապե։ Էդ ինչ ա եղել։ Բան չէ, կյանք, դու ասա։ Բան չէ, ուղղակի տեսա կռիվ ա, ասի մտնեմ մի հատ ընեմ ինչ ա կատարվում։ Հեռախոսով է խոսում, մտա էֆիրը, մեկ էլ եմ կռիվ ա, ասի մի րոպե կզանգեմ։ Ո՞վ ա բան ասը։ Էդ։ Հա։ Ո՞վ ա բան ասը։ Արա լսի ումը, հորս արև թե կարա ինձ մեկը բան ասի, ջոգիր։ Հա, ես բան չասի, էդս։ Ուղղակի ասում ջոգի մետով ա բան խոսացը, որ սենց կատաղել ես, ներվայնացը։ Ասում ա, խմում ես ոգելից խմիչք, ոգևորվում ես դու, այսօր ես ոգևորվել եմ, բայց այդ ոգևորվելուս շնորհիվ լիքը թռածներ կան, որ ինձ ոգևորվել են, բռնել են այդ պահին խմած։ Հələ ինձ տրեզվի ռաստ եկեք, ապե։ Տրեզվի, տրեզվի ռաստ գաք, արա շան տղան եմ, ձեր մամային մատով չեմ կպնի։ Տրեզվի եթե ռաստ գաք։ Ձեր մաման Լավ է, ներվեր մի փչացրա։ Արա ձեր մերը պիտի աղոթի, որ ես իրան մատով իր մաշկին սենց թեթև այս ֆակս, անգե այս ֆակս, թեթև իր այն որ դլիկին քսեմ։ Վայ, Էդո, սաղ ներվեր փչացրիր։ Բա ախպերներ։ Բա Աղջիկ էլ կա։ Ավ քուր ջան։ Արև ձեզ։ Ընկեր, ճիշտ ասած, լրիվ միամիտ էլ ա լիֆտը, ցավը տանեմ։ Ջան ախպերս։ Ընեմ դուք շփվեք, ձեզի բարի էֆիր, ախպերներ։ Բարի, Okay, ապրես։ ջան, բարի էֆիր մեզի, բարի ճանապարհ քեզ, ախպերս։ Ընկեր, ես Արա, ուր ես, արա։ Ինչ այլ է կյանքը, արա։ Որ ես, արա։ Հերթ Էդոյին ներվերը փչացնում են։ Բայց խիստ է որ։ Ժողովուրդ, ոնց եք, բարև ձեզ։ Բարև, ախպեր։ Հա, ջան, խե ես է տես ներվայնացած, հələ կայնի ծանոթանանք իրար, է ջան ասենք, ջան լսենք, սաղս էլ հայ ենք, արա, մեռեմ ջանից։ Պրոստը էֆիրից էֆիր գցին, շպրտին։ Շպրտին, հա, ընկերս դե որ շպրտին մեռնեմ քեզ, մատ համար ասեմ զանգի, իրար հետ երկու բառ խոսանք, ախպեր ջան։ Արա, ջան, հələ կայնի, է, կայնի, հենա, հենա, իրար հետ գարաժ անում, խե ես տենց էֆիրը փչացնում, ցավը տանեմ։ Ես կարամ Արա, պալոբոմու համար Էֆիրը, լսի ապե, լսի էֆիրս փչացնողը, փչացրել է իմ էֆիրը, բայց ես եթե քո ուզում եմ երկու բառ խոսամ։ Ա, որ բան քեզ, լսի, լսի, անունդ ոնց է, ջան։ Էդո է անունս, ախպերս։ Էդո ջան, ցավը տանեմ, էֆիրը որ մեկը Բացի քեզնից ոչ մեկ էֆիրը չի կարա փչացնի, ով կարա փչացնի, կարա սիկ անես, եթա կամ դալշի սպրոսը անես, կամ համարը գցես մեր հայավարի ձևով։ Ամելա, ամելա, Դե ախպերս, ապե Բա մեռնեմ կայֆի։ Արա մեռնեմ կայֆի։ Արա սիրտը ուտեմ։ Դու մեր հայն ես։ Ես մեռնեմ քո սրտին, որ դու մեռնում ես իմ կայֆին։ Արա Հենց հիմա ջիգարը, ծարա, Ապե, սաղս լսի, հայ ենք։ Ապե, հետը զուգար մի խոսա, ես քեզ պայլուբոմու լսելու եմ, բայց համար եմ ասում զանգի ինգե։ Զանգի արդ շփվենք, մեռնեմ քեզ։ Ջան, էսա կայնի թուղթ ու գրիշ ճարեմ, ես քասիբ տղա եմ, հեռախոս ուրիշ չունեմ։ Թուղթ ու գրիշ պետք է ճարեմ, որը չունեմ։ Քասիբ տղեկին բեսամ շատ եմ սիրում, որտեվ ես բեսամ քասիբ եմ։ Ջան, արա մեռնեմ կայֆիդ, արա սիրտս, արա, արա ինչ անուշ ես, արա։ Ջան, մի արա, էլի, ես պրոստը պապուծի անուշ ախպեր։ Ընկել եմ էֆիրի մեջ, մի արա, էլի, սիրտս դե, սա կայֆոտ է։ Սաղս էլ մենք հայ ենք, սաղս էլ 99%-ը, 99%-ը սաղս կարգին տղա ենք։ Էն որ կարգին տղա չի, նրան էլ կձգենք սարքին կարգին տղա, որովհետև մենք հայ ենք ու պտի, էդի обязанность-ա մեր։ Մենք պտի ձգենք իրանց, սարքենք որձ։ Իրանք պտի դառնան սաղ որձ, որովհետև մենք հայ ենք։ Ուզում ես զապիս արա, ուզում ես Ապե սկսի լսի էֆիր։ երեկե, լսի ինչ եմ ասում, վատ տղեն կարա դառնա Դες կարա ասես, մի ներվերս կեր։ Որձ ենք մենք, սաղս մենք հայ ենք, մենք սաղս որձ ենք, մենք մեկս մեջ պտի ելնենք իրար։ Դե Էս հիմա անտեր համար երկրում։ եմ, ապե դե հիմա համար եմ ասում, զանգի։ Այ ինչ խոսամ ստե, ասա, ասա, չունեմ հեռ, թուղթ ու գրիշ չունեմ, ջան, որ հենց հիմա գրանցեմ, հիմա ռև գյոթ լնեմ, գյոթ լնեմ, կկորի քո այդ համարը։ Չունեմ, երկրորդ, ես հալուս չեմ, արա հազիվ տես յոլա եմ եթում։ Ինչ եք ուզում։ Ջան, ես Ապե, ոսկե էլի լսի, ինքավոր ապե։ միամիտ Արա Ուրդուց լսի, ես դու ապե, вообще, լսի, էդո ուրդուց արա ախպերս, չեմ, լսի։ ջանս, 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 ես քո հետ հարաբերություն չեմ Արա ունեցել։ մեռնեմ քո կյանքին, հələ մատ Ուրդուց ես, արա սիրտ արա, անուշ ախպերը ուրդուց է։ Հələ համարդ ասա իրար հետ շփվենք, ախպերս։ Արա ջան, անուշ ախպերը, всё, արա ղուրբան քեզ, կծանոթանանք էս ընթացքում, անուշ ես, արա, կայֆոտ ասա, ցավոտ տանեմ, ստե պետք չէ, արա, Համարդ ասա իրար հետ ծանոթանանք։ Արա մեռնեմ ջանիդ, հիմա քեզի ու գավարի տանեմ, որ ստելիկը վատ մարդիկ կան կամ զապիս են անում, կամ հետո վատ բան անելու, ես լավ ախպեր ես, արա լավ ախպեր ես, արա դու մեր հայն ես, արա, ինձ պետք է թուրքը զապիս անի, ես միշտ պրիդյավա անի, թուրքի մեր են տունը տեղը։ Ապե Ջան, արա, հիմա դու ինչ ես ջանս։ պրիդյավ, լսի ինչ ես պրիդյավ անում, ընկեր։ Ես պրեդիավկա, ես քեզի աղբերական խնդրում եմ, ասում եմ ջան, հա, անուշ աղբեր։ Ապե դե համարդ ասա ինձ հիմա զանգեմ ընկեր։ Գրե 098 Հետո Կարող ես գրես։ Կարող ես գրես։ Կարող որ դու չես կարող։ Մի գոռա, էլի տոնդ մի բարձրա։ Տոնդ մի բարձրա։ Ասեմ ապե տոնս բարձրելու իմաստը։ Դե հա, հա, ցավդ տանեմ, հա, հա, գրի մենակ, ուշադիր գրի 098։ Արա ուշադիր գրում եմ, ապե ասա։ 838 Հետո 958։ Էս համարի զանգեմ, թե ուրիշ երկրում ես, ապե WhatsApp, WhatsApp։ Ուզում ես WhatsApp-ն ասեմ, 8 400 405 Իմ ասացի միտքը այնա, ուզում եմ ջոկեմ ուրիշ երկրում ես, WhatsApp-ով զանգեմ, Դե որ Արա անուշ ես, արա անուշ ախպեր, արա ջիգարս, արա հայ ենք, արա արա սա ցավ։ Քո կյանքին հեսա զանգում եմ ախպերս։ Վայ ջիգար, արա ես քո հետ հո տես կոնֆլիկտ չեմ ուզում ստե, ես անուշ ջիգար եմ մանգալի կամ մեր հայերի համար Դեսի ապե, դեսի ես քո հետ կոնֆլիկտ չեմ բռնում, բայց հեսա կզանգեմ։ Ես գիտեմ։ Ես կզանգեմ։ Ջիգարս, 900 վերջում 958 գրիր, չէ, ցավոտ տանում։ 098 838 900, արա մեռնեմ ջանիդ, արա ջանս, արա ցավոտ տանեմ, արա մենք վաղս հայ ենք, արա։ Արա ես քո կյանքի մեռնեմ, ախպերս որ Ցավոտ տանեմ, քո կայֆին էլ, ու բլած, ինձի հանի Ախպերս, լսի, մի հատ բան ասեմ, մի հատ բան ասեմ ընկերս, անցնենք մնացածը ուրիշ էջով, էլի ընկերս։ Ընկերս 830 950 Մի վայրկյան, անուշ ախպեր, մի վայրկյան հեսա կոնկրետ քեզի ասեմ։ Ջանը դες։ Արա, արա 001 Դեմքը ցույց կտաս բռատ, ոնց որ ծանոթ ենք։ Արա ինձ ով գիտի դրսովի գիտի, ով էլ որ չգիտի դրսովի, թո չի իմանա։ Ով էլ ուզում է որ դրսով ինձի ճանաչի, լիշնի գրեք, համարս ասեմ, ռեալ տղա եմ, կյանքով ով ապխատի կլի։ Անուշ ախպեր, լսի, լսի, մի խոսա, էլի։ Քել իրար հետ ծանոթանանք, անուշ ախպոր հետ կծանոթանանք, էլի ախպերը ուր դու ցաս, դե մի, ստե լիքը վատ մարդ կա, էլի։ Քեզի պետք է հավայ բոզերին, հիմա բերանս ես բացում, ստե լիքը բոզ կա, կամ բոզի տղա կա։ Հիմա իմ բերանն ես բացում։ Լավը, ով որ կարա լավ տղու, արա ով որ կարա լավ տղու, լսի ապե, հələ համար 10 անգեր։ Արա ես ապեր չեմ, է ջանի, ես քեզի ասում եմ, բրատ։ Ջոկենք ախպերս։ 800 Դե զանգի ծանոթանանք, ջան։ Համարը 10 զանգ եմ, ախպեր։ Մի հատ էլ ասեմ, ես ուժե համարս մոռացել եմ, բրատս։ Որ դու, Եթե դու մի հատ էլ պիտի ասես ու համարը Ախպերը, որ անունդ ոնց էր։ Էդո է անունս, ախպեր ջան։ Էդ ուր դու ցես, Էդո դու։